Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ իտալահայ քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։ Բարև ձեզ, պարոն Ավետիս։ Բարև տեսանք։ Պարոն Ավետիս, մինչ ընթանում է մեր հարցազրույցը, Ռոբերտ Քոչարյանը հերթական ասուլիսով է հանդես եկել, արել է հայտարարություններ, որոնք նախկինում արված հայտարարություններից առանձնապես չեն տարբերվում, այն որ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները միանշանակ փչացրել է Հայաստանը, ամեն ինչի համար մեղավոր է Հայաստանը, բայց մի քանի ուշագրավ հայտարարություններ է արել կապված այն բանի հետ, գիտեք, ընդդիմության հիմնական թեզերը, որ այս ընտրությունները հատկապես շատ կարևոր են ազգային արժեքների եկեղեցու պահպանության տեսանկյունից եւ կարևորագույն հարց է Արարատ թե Արագած, ինքն էլի դեպ Արարատի ֆոնին էր այդ ասուլիսով ներկայանում եւ արդեն քանիցս Ռոբերտ Քոչարյանը մոռանում է Հայաստանի Հանրապետության տարածքը, երբ այսպես խոսքի մեջ ասում է 29000 ու դե որքան կամ, բայց կրկին շատ վտանգավոր խոսույթ է բերում, ասում է, որ մենք պիտի չսահմանափակվենք այդ 29000-ով։ Պարոն Ավետիս, եթե լրջություն չտանք մնացած խոսակցություններին, այնուամենայնիվ 29000-ով չսահմանափակվելը նշանակում է հավակնություններ ունենալ հարևանների տարածքների վրա, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ Ռոբերտ Քոչարյանը տառապում է ծերունական այդ ինչ են ասում, սպազմով կամ ծերունական հիշողության կորուստով, եւ դա նշանակում է, որ Քոչարյանը երբեք չի եղել հայկական կողմի պաշտպան։ Նա եղել է ռուսական կողմի պաշտպան, որը որ շարունակում է։ Այսինքն մենք բոլորս էլ նկատում ենք, որ Ղարաբաղը Հայաստան չի, Ղարաբաղը դա Կրեմլ է նախ, եւ տեսանք, թե ոնց պատերազմի ժամանակ Ռուսաստանը խաբեց եւ Ղարաբաղը հանձնեց միանձնյա հանձնեց եւ մեր զենք ու զինամթերքով հանդերձ հանձնեցին Ադրբեջանին։ Այդ թող սրանից խոսա, այսինքն մենք ում ենք վստահում այն ժամանակ Մոսկվային, այսինքն Մոսկվայի պաշտպանության տակ էր գտնվում Արցախը, հենց իր Արցախը։ Ես չգիտեմ Արցախը իրենն է թե իրենը չէր, այսինքն վստահել նույն աշխարհաքաղաքական կենտրոնին, որը վաճառել է Արցախը եւ արցախցին Ռոբերտ Քոչարյանը, որը իրավունք չուներ դառնալու Հայաստանի Հանրապետության, քանի որ նա քաղաքացի չէր Հայաստանի Հանրապետության։ Եվ ինչի մասին է խոսքը, որ եկեղեցին իբր թե ումից եք պաշտպանում հայ ժողովրդից, եկեղեցին էլի ռուսական ուղղվածության իրանց գործիքներ եւ ուզում են որ պահեն իրանց գործիքը, ոչ Հայաստանն է իրանց գործիքը ռուսական։ Գիտեք ինչքան Քոչարյանի մասին մտածում եմ, այնքան հասկանում եմ, որ ինքը ուղղակի ռուսական գործակալ է։ Հետևաբար նրա խոսույթները այդ ծերունական պետք է ուշադրություն չդարձնել, այսինքն Ռոբերտ Քոչարյանը ով է, մենք ստեղից սկսենք, նախկին նախագահ կամ Լևոն Տեր-Պետրոսյանն ով է, նախկին նախագահ։ Հետևաբար իրանց ասելիքը ասածը իրանք ասել են ժամանակին եւ ժողովուրդը իր պատասխանը տվել է այդ մարդկանց հերքելով նրանց, այսինքն նրանք ոչինչ են, ոչ մտածողներ են, ոչ փիլիսոփաներ են, ոչ արվեստագետներ են, ոչ ով են նրանք, քաղաքական գործիչներ, որոնք որ իրենց այն մեկը փախավ Լևոն Տեր-Պետրոսյանը, դավաճանեց Հայաստանի Հանրապետությանը, ինչ պատճառել որ լինի։ Այս մեկը մարտի 1-ով փախավ, եւ հիմա մենք տեսնում ենք, որ այս գեներալները, որոնք որ ղեկավարել են անգամ պատերազմը, նրանք փախել են Ռուսաստան։ Հետևաբար բոլորը ռուսական շահերի պաշտպաններ են, ոնց կարող է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նախարարը լինի Ռուսաստանի քաղաքացի։ Հետևաբար նրանց ամեն ասելիքը, անելիքը ոչ պրոհայկական, այլ պրոռուսական։ Հետևաբար նրանց պետք է ուղղակի անջատել ձայնը, երբ որ իրանք ելույթ են ունենում, որտեղ իրանք ոչ մեկն են։ Լիքը փող ունեն, այդ լիքը փողերն էլ հեսա շուտով կվերադարձնեն Հայաստանի Հանրապետության բյուջե։ Ընդհանրապես եւ կավարտվի իրանց էպոխան, էպոպեան։ Հետևաբար ես առաջարկում եմ մեր քաղաքացիներին ընդհանրապես արհամարել
Սերժա Քոչարյանական, Լևոն Պետրոսյանական եւ զբաղվել մեր այսօրվա եւ վաղվա նվաճումներով։ Թե Արարատի ֆոնին եք նկարվում, դե գիտեք ինչ, Ռուսաստանը միշտ այնպես է արել, որպեսզի Հայաստանը եւ Թուրքիան եւ Ադրբեջանը իհարկե կոնֆլիկտները չավարտվեն։ Դրանով տեսեք ինքը Ռուսաստանը միշտ կոնֆլիկտների երկիր է, ինքը երբեք կոնֆլիկտներ չի լուծել, որովհետև ընդհակառակը նա ինքն է ստեղծել հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, օրինակ, որովհետև այդ ձևով ինքը կարողացավ երկար տարիներ կոնտրոլի տակ պահել եւ մենք եւ Ադրբեջանը Իրանից զենք էինք առնում եւ կախված ամբողջ մեր արտաքին քաղաքականությունը եւ մեր եւ Ադրբեջանի կախված էր Մոսկվայից։ Հետևաբար Մոսկվային բոլորովին ձեռնտու չի խաղաղությունը եւ բարգավաճումը։ Ես օրինակ երազում էի, որ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան դառնան գործընկերներ եւ Կովկասը դառնար շատ զարգացած պետություն, որտեղ բոլոր նախադրյալները կա Կովկասը դառնա մեր տարածաշրջանում, եթե մենք միանանք այս երեք ուժերով, մենք կարող ենք ոչ միայն դիմակայել, այլ նաև տրամադրություն ստեղծել ամբողջ մեր տարածաշրջանում։ Մեզ հետո պետք է մրցի Պարսկաստանը ոչ, Թուրքիան ոչ, իսկ եթե գումարվի այս մեր երեք պետությունների ներուժը, մենք իրոք կարող ենք դառնալ անգամ Եվրոպան մեզ հետ հաշվի կնստի, անգամ Ամերիկան հաշվի կնստի եւ Ռուսաստանը իհարկե այստեղից կչեզոքանա։ Այսինքն ուժը միասնության մեջ է, ես ճիշտ հասկացա ու համագործակցության մեջ է, ինչու Այո, Ռուսաստանը ամեն ինչ արեց, որ թշնամանք Սերբանի, Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի միջև։ Հետեւաբար երեք պետություններն էլ չզարգացան։ Դարձան ինչ որ տեսեք Հայաստանը դարձավ հանքարդյունաբերական երկիր, այո, մենք ունենք հանքեր, բայց այդ հանքերը նախ թալանվեց ռուսական կողմից, հետո վերցրեցին մեր ենթակառուցվածքները, որ չզարգանանք, նույնը Վրաստանի հետ է կատարվում, տեսեք այդ Լարսի միջոցով ասենց պարալիզացնում է, երբ ուզում է մեր տնտեսությունը, ես կուզենամ ծիրան վաճառեք, չեմ ուզի չեք վաճառի, բայց մենք ունենք մարդկային ներուժ, ամենակարևորը ոչ միայն գյուղատնտեսություն եւ հանքարդյունաբերություն, մենք ունենք մարդկային ներուժ, որ այսօր սկսել է զարգանալ եւ հայկական պետության հիմնական գործառույթը պետքա լինի մարդու գիտությունը, մարդու գիտակցությունը եւ նորարարական տեխնոլոգիաները, իհարկե արվեստը, եւ շատ իմ նման մարդիկ, որոնք որ կարող են միլիարդներ բերել մեր պետությանը, այս դրա վրա պետքա հիմնվի, այլ ոչ թե հանքարդյունաբերության։ Այդ հանքարդյունաբերությունը այդ աֆրիկյան պետությունների զբաղմունք է, որ իրանց ստանում են 2 կոպեկ էլ թող են թողնում, բայց սա չի։ Հիմա մենք պետքա սկսենք կառուցել հայ-վրացա-ադրբեջանական ամուր տնտեսական միություն։ Այ կարանք անենք, այս առումով կհաղթենք Ռուսաստանին, որովհետեւ Ռուսաստանի հիմնական պահանջը, որպեսզի մենք հանկարծ իրար չհասկանանք, մենք ռուսերենով խոսանք իրար հետ, չէ, մենք պետքա վրացերենով շփվենք վրացիների հետ, իրանք հայերեն խոսան, թուրքերենին պետքա տիրապետենք, այո, այն սրանից է սկսվում։ Պարոն Ավետիս, շատ հետաքրքիր բան եք նշում, որ հարևանների հետ հարաբերությունները դե բնական է եւ նորմալ է, որ պետության զարգացման համար շատ կարեւոր է հարևանների հետ բնականon նորմալ հարաբերություններ, բայց տեսեք, այդ հարաբերությունները ոչ միայն խանդ են առաջացնում Հյուսիսում Ռուսաստանում, այլ նաեւ պարզվում է Ռոբերտ Քոչարյանի մոտ, որը այսօր ըստ էության երկրորդում էր Ռուսաստանի եւ կամ Լավրովի թեզերը, բայց շատ հետաքրքիր է, որ մարդը, որ գույք պարտքի դիմաց Հայաստանի բոլոր ենթակառուցվածքները նվիրել է Ռուսաստանին, այսօր Նիկոլ Փաշինյանին անվանում է թուրքական գործակալ, ասում են, որ թուրքական թեզերն են, ինչ թուրքական գործակալ լինելու մասին է խոսքը եւ ինչու է հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը ճանապարհների ապա շրջափակումը, այս մարդկանց, այդ արտաքին ուժերի որոշ պետությունների այդքան մտահոգում, այսինքն ո՞րն է խնդիրը, որտեղ են իրենք խնդիր տեսնում։ Դե խնդիրը հենց սկզբից որ խոսեցինք, Ռուսաստանին ձեռնտու էր օրինակ Արցախի հարցը բարձրացնել, որից հետո ինքը իր լիդերներին ստեղծեց, այդ Քոչարյաններ, նայեք, բանին սպանեցին, չէ, Արցախի նախագահին սպանեցին Արտուր Մկրտչյանին եւ փոխարենը դրեցին բանին ռուսական ագենտ գործակալ Ռոբերտ Քոչարյանին, հետո ինչ արեցին, հետո Վազգենին սպանեցին ու Կարեն Դեմիրճյանին բերեցին Հայաստանի վրա, այսինքն սա ծրագիր էր, որ իրանց պետք էր այդ Արցախը օգտագործելու, որպեսզի Հայաստանը գրավեն։ Հետևաբար
Քոչարյանը, չգիտեմ, 16-17 տարեկանում իր հոգին վաճառել է այդ KGB-ական համակարգին, ռուսական, որովհետև նրանց երազանքը եղել է Մոսկվան, չի եղել Երևանը։ Եվ նրանք ծառայել են միշտ ծառայել են Մոսկվային, երբեք Հայաստանին, երբեք Հայաստանի շահերին։ Մարդ, որ սիրում էր կամ ղեկավարում էր Հայաստանը, ոնց կարող է ենթակառուցվածքները նվիրի Ռուսաստանին։ Այսինքն ինքը թշնամի է հայ ժողովրդին։ Հայաստանի պետության թշնամին մենակ կարող էր որ նվիրել ենթակառուցվածքները, կենսական ենթակառուցվածքները, նենց չի որ մի գործարան կամ չգիտեմ ինչ, նա ոչ մի ջանք չի գործադրել, որպեսզի հայկական պետությունը զարգանա։ Ես հիմա տեսնում եմ Նիկոլ Փաշինյանը ջանքը շատ ցավալի ճանապարհով իհարկե անցանք այս ընթացքում, բայց պետքա փրկել հայկական պետականությունը, որը որ հիմա կատարվում է։ Իսկ Քոչարյանի, Սերժի նպատակները եղել է Հայաստան չեզոք հասնել, ոչնչացնել։ Եվ ոչ միայն Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը կրկնում եմ։ Այդ նույն համակարգով կոռուպցիայի միջոցով տեսեք ոնց էր ծաղկել կոռուպցիան։ Ես չէի հավատում, որ Հայաստանում կարող է կոռուպցիան արդեն վերանա, որովհետև եկել էր հասել էր ամենավերջին աստիճանին, որ արդեն Հայաստանը դա ասոցացվում էր, ասենք Դոդի Գագոյի, չգիտեմ, մնացած օլիգարխների հետ, որտեղ չկար պետություն, կային ուղղակի թալանչիներ։ Հիմա պետություն կա, թալանչիները կամաց վերանում են, դժվար գործընթաց է թալանչիներին կամ այդ ծրագիրը կանգնացնել շատ դժվար էր, բայց ես տեսա, որ մեր կառավարությունը կարողանում է տեղաշարժել, սենց ասեմ, արժեքային համակարգը տեղաշարժել։ Ես չեմ ուզում ասեմ, սա եվրոպական է, սա առաջընթաց է, լսեք, հենց մի հատ առաջընթաց են տեսնում, սկսում են բան անել, վայ, թուրքեր, վայ, Եվրոպան, փչացած Եվրոպան, բան, չէ, լսի, պետությունը պետքա զարգանա։ Զարգացման ճանապարհը սա անցնում Հայաստանն է, այսինքն փոփոխվում է Հայաստանի ինչպիսին լինելը, Էլ արդեն օլիգարխիական պետություն չի։ Մեզ հետ հաշվի են նստում Միացյալ Նահանգները, մեզ հետ հաշվի են նստում եվրոպական ամենաբարձր աստիճաններում, տեսեք ոնց են ընդունում մեր արտգործնախարարությունը։ Մի խոսքով, Նիկոլ Փաշինյանը կարողացավ շրջադարձ անել, իսկ շրջադարձը ում ձեռնտու չի, նրանց ովքեր որ խոստում էին տվել, որ Հայաստանը չի զարգանա։ Մեկ էլ հանկարծ Հայաստանը զարգանում է, այս է կատարվում։ Ձեր բառերը հաշվի առնելով, որ ասացիք հիմնականում Արևմուտքը Եվրոպան ինչպես են նկարագրում հատկապես այդ որ փչացած Եվրոպան, այդ վատ արժեքները, տեսեք մի հատ դիլեմայի մասին եմ ուզում խոսենք, օրեր առաջ գիտեք Լավրովն էր էլի այդ մասին խոսել, Սալավյովը, մենք գիտենք, որ Ռուսաստանից հաճախ ենք նման հայտարարություններ լսում, թե Եվրամիությունը ինչքան վտանգավոր կառույց է, Եվրոպան ինչքան վատ տեղ է, օրինակ Լավրովը նաև անհանգստացած է, որ Եվրամիությունը Հայաստանին պատրաստվում է հիբրիդային պատերազմի դեմ պայքարելու տրամաբանության մեջ գումար տրամադրել, այսօր այդ անհանգստությունը հայտնեց նաև Ռոբերտ Քոչարյանը, ասում են, որ Եվրամիության աջակցությունը կամ միջամտությունը ընտրություններին կարող է վտանգավոր լինել, որովհետև մենք տեսանք, թե ինչ եղավ Մոլդովայում, Լավրովն է ի դեպ ասում, բայց այնուամենայնիվ կտրվելով այս թեզից, տեսեք, Պարոն Ավետիս, հետաքրքիրն այն է, որ նույն Լավրովի, Սոլովյովի, Վլադիմիր Պուտինի երեխաներից շատերը մենք գիտենք, որ հենց արևմուտքում են ապրում, ամենատարբեր երկրներում, Լոնդոնում, այնտեղ են սովորում։ Մենք գիտենք, որ Ռոբերտ Քոչարյանի թոռները նույնպես Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի են։ Հիմա այս դիլեման ինչպես հասկանալ։ Մարդիկ, ովքեր արևմուտքը ներկայացնում են որպես չարիք, բայց իրենց երեխաները այնտեղ են կրթվում, ապրում, այնտեղի քաղաքացիներ են։ Դե ես կարծում եմ սա սովետական դրվածքն է եղել, ինչպիսին որ եղել է ժամանակին, որովհետև կապիտալիզմը, փտած կապիտալիզմ, տեսեք հիշում եք այդ բառախաղերը, որովհետև ժողովրդին, սովետական միության ժողովրդին, իրանք չեն հասկանում, որ սովետական միությունը ավարտվել է, եւ ոչ մեկին չես կարող համոզես, որ Մոսկվան ավելի գեղեցիկ է, քան ասենք Հռոմը։ Իրանք այտենց բան կար, որ մեր մայրաքաղաքն է սովետական միության եւ ամենալավն է։ Վերջը, դրանք ստի վրա հիմնված բամբասանքի բանով, մակարդակով ուզում էին ստեղծել պատրանք, որ մենք ճիշտ ենք, նրանք սխալ են։
Հիմա գիտեք ինչ 21-րդ դարում նմանատիպ այդ ընկճախտը, այդ Սալավյովները, նրանք ընկճախտի մեջ են ուղակի, որովհետև ինչ որ հիմար բան պետքա դուրս տան եւ չեն կարողանում էլ, որովհետև դա 21-րդ դարում այս ինտերնետի շրջանում բացատրեց թե ինչքան լավ է բանում սովետական Ռուսաստանում, ինչքան վատ է Եվրոպայում, թե ոնց է քայքայվում, լսեք, այդ արդեն չի աշխատում։ Իրանք պետք է հասկանան, որ սովետական միությունը վաղուց գոյություն չունի, երկաթյա վարակույրները բացված են եւ ամեն երիտասարդ 5-6 տարեկան երեխա ինձ կարողանում է սովորացնել, թե ինչպեսին է ազատ լինելը, ինչպեսին պետք է մարդը ապրի, ինչպես պետք է ապրի։ Մի խոսքով, այդ Սալավյովների այդ վերջին ճիքերն են, որովհետև նրանք պարտավորվածություններ ունեն, հա, փող են ստանում դրա համար, հասկանում եք, եւ պետք չի լուրջ վերաբերվել այդ մարդկանց, ինչ ասեմ, այդ ցածրա հոգի, սուտ նարատիվներին, կարաս խափես այսօր արդեն, այսօր ոչ մեկին չես կարող խափես, այնպես որ պետք է լուրջ չվերաբերվել Ռուսաստանը ընկճված է ինչի համար, որովհետև Ռուսաստանի հետ ոչ ոք էլ հաշվի չի նստում, ամենափոքր երկրներից մինչև ամենաբարձր մեծ երկրները նրանց արհամարում են, նրանք արհամարված են, տեսեք նույնիսկ օդային կապ չունեն, օդանավները Հայաստանով են գալիս, որ գնան Եվրոպա ասենք, եւ ռուսական քաղաքացիները իհարկե Հայաստանի միջոցով գնում են, մի ժամանակ հակառակն էր, հասկանում եք, եւ բանկային համակարգը Ռուսաստանի գոյություն չունի, եւ տնտեսությունը զրոյական է, եւ նրանց մնացել է միայն բանը, հոխորտալը։ Այնպես որ պետք է մեր քաղաքական գործիչներն էլ ուշադրություն չդարձնեն եւ չվերլուծեն անգամ այդ Զախարովան ախրով է։ Հասկանում եք, Զախարովան կարող է բան անի, մեկ-մեկ զանգի Քոչարյանին, ասի սենց պետք է անես, դեմ պետք է անես, էս է իր գործառույթը, Քոչարյանն էլ ստիպված կատարում է Մոսկվայի պատվերները։ Պարոն Ավետիս, ասացիք, որ լուրջ չպետք է վերաբերվել Ռուսաստանին եւ Ռուսաստանից եկող այդ թեզերին ականջալուրջ չպետք է լինել, բայց տեսեք, երբեմն շատ վտանգավոր հայտարարություններ արվում են, որոնք ոչ միայն Հայաստանի, օրինակ Դուգինը խոսում էր, որ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան իրավունք չունեն ունենալ անկախություն, որովհետեւ դրանք կարող են օգտագործվել հենց Ռուսաստանի դեմ իբրև պլացդարմ, այսինքն սրանք պարզապես հայտարարություններ չեն, սրանք անվտանգությանը կամ անկախությանը, ինքնիշխանությանը ուղիղ, այսպես սպառնալիք են, դրա մասին էր նաև Սալովյովի հայտարարությունը, որ հատուկ գործողության է պետք գնալ։ Այսինքն ամեն դեպքում հասկանալի է Ռուսաստանի նման գերտերության ներուժը եւ Ռուսաստանն էլ գիտեք ներդրումներ է արել Վլադիմիր Պուտինի աշխատակազմը, որպեսզի փափուկ ուժի միջոցով իր քաղաքականությունը այստեղ կարողանա տարածել։ Այսօր Քոչարյանը խոսում էր, թե արդյոք իր դեմքով է ներկայանալու, թե մեկ այլ դեմքով են ներկայանալու, արդյոք ով է լինելու իրենց ուժի առաջին համարը, ասում էր փետրվարի սոցիալական հարցումները ցույց կտան, ում դեմքը ավելի շատ ձայներ կբերի եւ նա էլ կառաջադրվի, այս պահին հավանական տեխնացուն ինքն է։ Այսինքն Ռուսաստանը չի հանձնվել, շարունակում է թեկուզ այս մարդկանց միջոցով վերադառնալու հույս, այնուամենայնիվ ունի, դուք գիտեք ինչպիսի վերադասավորումներ են, ինչպիսի ուժեր են ստեղծվում։ Դե հենց այդ եմ ասում, Ռուսաստան գոյություն չունի, կան չինովնիկներ, որոնք ուրիշ ձև չունեն խոսելու, այսինքն սպառնալիքից ինչ ունեն առաջարկելու մեր պետություններին, ասենք այս կովկասյան պետություններին, իրանց ձևը միայն սպառնալիքն է, որը միշտ էլ նույն ձևն է եղել։ Իրանք պետք է հասկանան, որ պետք է փոխվի իրանց վերաբերմունքը դեպի զարգացող պետություններին։ Իրանք պետք է հասկանան, որ ինչքան շատ զարգանա մեր Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը, այնքան օգուտ է իրան։ Որովհետև քաղաքակիրթ ձևով մենք ասենք, գիտեք ինչքան կարելի է ճնշել, նույնիսկ երեխայի դի որ ճնշում ես, մինչև 18 տարեկան կարող ես ճնշել։ Հետո 18-ից հետո ինքը արդեն ազատ անկախ մարդ է եւ չի ենթարկվում քեզ։ Եվ Ռուսաստանը դեռ չի հասկացել, որ ճնշումներով չի, այլ համագործակցությամբ։ Եկեք համագործակցենք։ Եթե ես զգամ մեկը ինձ ճնշում է, ես երկրորդ օրը իրանց տուն չեմ գնա, չէ՞։ Հա, մի անգամ կգնամ, երկրորդը արդեն ինքը ինձ համար գոյություն չունի։ Այն ձևը, որով ուզում է Ռուսաստանը դեռ, տեսեք Ուկրաինայի հետ ինչ ճնշում, լսեք, Ուկրաինայի հանքերն էր քեզ հետաքրում,
դու կարող ես այդ հանքերին ուրիշ ձևով հասնել։ Հա, այս ումա պետք է այս որ Ուկրաինայի էս ոչնչացնում կամ քո ժողովրդին էս ոչ։ Մի խոսքով ես տեսնում եմ որ այդ սովետական ստալինյան ձևը Ռուսաստանը դրա մեջ է ապրում։ Այսինքն դա նշանակում է 70-80 տարի Ռուսաստանը հետ է քաղաքակիրթ աշխարհից։ Այսինքն ինչպեսին պիտի լինես։ Հա, հիմա պատկերացրեք իմ փոխարեն պապս ստեղ նստած լիներ, ինչ պիտի խոսար։ Հա, պետքա խոսար, ասենք, Վանի մասին, պետքա խոսար, ասենք, պատերազմի, երկրորդ համաշխարհային պատերազմի մասին, հա։ Մի խոսքով, հետևաբար իր խոսույթը կարող է պատմականորեն հետաքրքիր, բայց այսօրվա հետ հեշտ կապ չունի։ Այնց որ ես այդ Զախարովյաններին, եթե իրանք շարունակում են նույն ձևով վարվել հարևան պետությունների հետ, ագրեսիայով, հա, ուղղակի պետք է անջատել նաև բանը հերոստատեսությունը, ռուսական ալեքները, որ չնայենք։ Նայում ես, որ ինչ անես։ Հենա Քոչարյանը գալիս է փոխանցում է նրանց նարատիվները։ Հետևաբար պետք է արհամարել, կարողանալ արհամարել։ Իսկ իրեն դեպքով ներկայանալը իսկապես այդպիսի մեծ հաջողություն է բերելու, որովհետև այսօր Քոչարյանը խոսում էր, որ այո ինքն է դեռևս այն դեմքը, որ կարող է իրենց ուժին հաջողություն բերել։ Դե որովհետև միակ վստահելի մարդը Ռուսաստանի համար այդ Քոչարյանն է։ Հետևաբար Քոչարյանը պետք է իր վրա վերցնի այդ վստահելի դեպի հիշում եք որ սկզբից եկավ ասեց միակ տղամարդը ես եմ Հայաստանում դեպի ուժեղ Հայաստան, ուժեղ տղամարդ, հա։ Ինքը ուժեղ տղա է, ինքը չի հասկանում, որ ինքը վաղուց արդեն ուժեղ չի, ինքը ուղղակի հոգեկան խանգարում ստացած ծերուկ է։ Ընդհանրապես այդքանը։ Մնացածը թե ինչ կխոսա, ախր նա ով է որ ինչ խոսա։ Ես չեմ տեսել մի պետություն, որտեղ նախքին նախագահը ունենա այդքան լսարան, ունենա այդքան նախկինը, всё, ինքը արեց, վերջացրեց իր սև գործը արեց, պրծավ։ Հիմա այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության ընտրություններ գոյություն չունեին, եթե հիշում եք, ես շատ լավ եմ հիշում, բոլոր ընտրությունները կեղծված էին, մենք լավ հիշում ենք Դեմիրճյանի ընտրությունները, մենք լավ հիշում, միայն առաջի ընտրությունը Լևոն Տեր-Պետրոսյանի, հա, այդ ժամանակ արդար էր, որտեղ ժողովուրդը ամբողջությամբ դեպի անկախություններ գնում, հա, եւ վերցեցինք մեր վրա այդ պատասխանատվությունը, անգամ մութ ու ցուրտ տարիները մենք տղամարդավարի տարանք, որպեսզի մենք վաղը մեր թորներին ինչ տանք։ Հիմա մենք վաղը մեր թորներին մասին պետք է մտածենք, ոչ թե Քոչարյանը ինչ խոսած, ինչ չխոսած, լավ հերիքա վերջ տվեք, հանգստացեք, գնացեք ձեր կղզիներում կամ էլ բանում KGB-ի բանտերում, չգիտեմ ուր եք ուզում գնաք, բայց հայ հասարակության հանգիստ թողեք։ Եվ J.D. Vance-ն է փետրվարին գալիս Հայաստան, տեսեք, Պարնավետիս այստեղ էլ կարծիքները հակասական են, որովհետև որոշ ընդդիմադիր ուժեր պնդում են, որ դա ոչինչ չտվող հանդիպում է եւ հետո J.D. Vance-ը ի սկզբանե պիտի գար միայն Հայաստան, հետո նաեւ հայտարարվեց, որ Ադրբեջան է այցելելու։ Ընդհանուր առմամբ կարևոր է թե այդ այցը տարածաշրջանային է, թե միայն Հայաստանի մասով է եւ այստեղ մենք Հայաստան J.D. Vance-ին ընդունելը ինչ կարող է տալ, ինչ կարող է նշանակել եւ նաեւ նոր համաձայնագրեր ստորագրելու մասին է խոսք գնում, հատկապես միջուկային համաձայնության մասով։ Նման այց, եթե չեմ սխալվում, անկախ Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Դե որովհետեւ արդեն քաղաքական մակարդակում սա ինչ կարող է նշանակել։ Որովհետեւ մինչեւ հիմա չի եղել հայ-ամերիկյան որևիցե ծրագիր, այն էլ այս չափի մեծության ծրագիր, որ անձամբ Թրամփը իր անունը եւ իր պատասխանատվությունը դրել է այս ճանապարհի ստեղծման վրա, հետեւաբար դա արդեն ամերիկյան ռազմավարություն է, նա չի կարող չգալ, ոչ թե գալ, ասենք, գնա Սունդուկյանի թատրոն ներկայացում նայելու, չէ, ինքը գալիս է տեր կանգնելու այն խոստումներին, որը որ Ադրբեջանը եւ Հայաստանը տրեց, հետեւաբար իրանք պետք է տեր կանգնեն, դա ոչ թե թղթի վրա մնա, այլ գործնական տեսք ստանա։ Իհարկե, նա էլ պետք է գա, չգիտեմ, Թրամփը կգա թե չէ, բայց ամեն դեպքում նրանց խոստումները այսօր դառնում են գործնական քայլեր, հետեւաբար պետք է իրանք գան տեսնեն։ Ոնց որ ասենք Նիկոլ Փաշինյանը մի հատ դպրոց է պատրաստում, վերակառուցում, ինքը վերջում գնում է տեսնում, արդյոք այդ դպրոցը ստացվել է այն, ինչքան որ փող են ծախսել։
Մի խոսքով, սա ներիվ նորմալ է, պետք չի զարմանալ, վայ, այդ ռուսներն են զարմանում, վայ, ոնց թե մեր մոտ չի գալիս, գնում է Հայաստան կամ չգիտեմ ինչ, դա նորմալ բան, քաղաքական եւ տնտեսական կապերի զարգացման process է գնում, եւ դա նորմալ է, որ պետք է գա եւ իր կնոջ հետ գա, չգիտեմ։ Եվ նաեւ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև գիտեք, որ առևտուրը շարունակվում է, նոր արդեն ապրանքատեսակների շուրջ բանակցություններ է գնում, սա դրական միտում է, թե չէ, պարոն Ավետիս, որովհետեւ գիտեք, ի սկզբանե նախ հավատ չկար, որ խաղաղություն հնարավոր է, տնտեսական հարաբերություններ հնարավոր են, առևտուր հնարավոր է։ Հիմա կարծես թե խաղաղության ծիլեր են երևում։ Դե գիտեք ինչ, հենց այդ եմ ասում, 30 տարի բանը Կրեմլը ամեն ինչ արել է, որպեսզի մենք չշփվենք։ Միգուցե մենք շփվելով հարցերը վաղուց լուծած կլինեինք։ Միգուցե գայինք այն բանին, որ այո, Արցախը պետքա լինի, Արցախին պետքա լինի, բայց այդ թշնամական մթնոլորտը Ռուսաստանի ձեռնտու էր։ Հիմա Ռուսաստանը հետ է քաշվում, տեսեք, մենք սկսեցինք շփվել այդ մարդկանց հետ։ Իհարկե, ես չեմ արդարացնում թուրքերին, ես ինքս վանեցու եմ, այդ պատմությունը ամեն ինչը բոլորս պետք է պահենք, պաշտպանենք եւ պահանջատիրությունը միշտ պետք է լինի։ Դա ուրիշ հարց է, դա մեր գիտեք ինչ, հիմա տեսեք, Ադրբեջանը ուզում է շփվի Հայաստանի հետ։ Սա լավ է թե լավ չի։ Ինձ կարծիքով շատ լավ է։ Թուրքիան ուզում է շփվի Հայաստանի հետ։ Երբ որ դու դառնում ես քեզանից ինչ-որ բան ես ներկա։ Տեսեք, ինձ ինչի է կանչել ձեր տաղավար, որտեղ ես ինձանից ինչ-որ բան եմ ներկայացնում, ասենք քանդակագործության, արվեստի բնագավառում։ Այսինքն դու մի հատ քեզանից մի բան ներկայացրու, դու ասա ինձ թող հրավիրեն բանավեճի կամ հարցազրույցի, չէ՞։ Հիմա Հայաստանը ինքը Իրանից արդեն սկսել է ինչ-որ բան ներկայացնել, որի հետ հետաքրքիր է շփվել։ Աստված տա այնքան զարգանա Հայաստանը, որ ասենք Թուրքիայի արևմտյան Հայաստանի որոշ շրջաններ ասեն Հայաստանին խնդրեն, որ մենք գնանք ղեկավարենք, ասենք այդ քրդական շրջանը, հիմա ասենք քրդական։ Մի խոսքով, կամ ասենք մեր եկեղեցիները, որ Վրաստանում անարգվում են, չէ՞, հայկականը դառնում է վրացական կամ կոտրում ջնջում են հայկական հետքերը եկեղեցիների վրայից, ինչի են ջնջում, որովհետև իրանք հայերին արհամարհում են։ Բայց դες չի, որ մենք նեղանանք դրան, ինչ եք մեզ արհամ։ Ախր ինչ ենք ներկայացնում մենք այսօր։ 2000 տարի առաջ մենք մեծ Հայաստան ենք ունեցել, մեզնանից Հռոմը մեզ հետ հաշվի էր նստում, բայց այդ Հայաստանը պետք է ունենանք։ Հետո խնդրենք եւ պահանջենք, որ մեզ հետ հաշվի նստեն։ Հիմա եկեք դարձնենք Հայաստանը այնպիսի սուբյեկտ, որ տեսեք, դու ինքներդ ասացիք, Ամերիկայի Միացյալ փոխնախագահը գալիս է Հայաստան։ Այդ ինչի համար է գալիս։ Նիկոլ Փաշինյանի սիրուն աչքերի համար չի գալիս։ Գալիս է, որովհետև մենք արդեն գործընկերներ ենք։ Այս է կարևոր, այսինքն կարևորվեց Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ընտրությունների կարևորությունը, պարոն Ավետիս, այս Հայաստանի կուրսը, որ Հայաստանի այս ճանապարհը, որ ընտրել է Հայաստանը, թե թրիփի առումով, թե խաղաղության առումով, ես ճիշտ եմ հասկանում, որ մեծապես կախված է 2026 թվականի ընտրությունների արդյունքներով։ Արդյոք կշարունակվի, թե չէ։ Գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այնքան են զարգացել, այնքան տեղյակ են ամեն ինչից։ Այսինքն հասկանում եմ, որ խաղաքարտին դրված է խաղաղությունը եւ լսեք, հետո մենք վրացիների նման չենք։ Վրացիները կներեք, դա վիրավորական չի, տուտուցություն ունեն իրանց մոտ, եկավ մի հատ տուտուց բան, այնտեղ Իվանիշվիլի իր միլիարդներով եւ ամբողջ վրացական չինովնիկներին գնեց եւ վաճառվեցին։ Մեր ժողովուրդը չի վաճառվում։ Անկամ Քոչարյանի ընտրությունների ժամանակ չեն վաճառվել, այլ կեղծվել են։ Հիմա եթե չի կեղծվելու ընտրությունները, նա ընդհանրապես շանս չունի ինչ որ ձևով։ Այդ հիմա ասում եմ մեր ձևովն է եկել Քոչարյանի այն բանն է, չէ՞, Գարան դիմակով գայլա եկելա, բա մեր ձևով բան, դե բոլորս էլ հասկանում ենք, որ եկելա, որ Քոչարյանի ուժերին օգնի։ Այսինքն Քոչարյանի ուժերն չեն դրանք կրեմլյան ուժերն են, տարբեր գարան դեմքերով, բարերարի դեմքերով, այն որ ասեցի, դրա բարերարությունը երբ ենք տեսել մենք։
մի մշակութային որևիցե ինչ-որ բան արել, հիմա կրկես էր վերցրել, էլ հազիվ բացեց, դա բարերարություն չէ, լիքը գումար են աշխատում այնտեղ, ոչ մի բարերարություն չկա, ասենք, այդ օրենք, եթե բարերար է, այդ կրկեսը պետքա ձրի աշխատեր երեխաների համար, ասենք, գոնե մինչև 15 տարեկան երեխաների համար ձրի։ Մի խոսքով, իրանք չեն հասկանում ինչ են ասում, իսկ ես վստահ եմ հայ հասարակությունը այնքան է զարգացել, այնքան է տեսել, հասկացել, որ նա կուլ չի գնալ։ Այստեղ Նիկոլ Փաշինյանի հարցը չի։ Այստեղ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների պահվածքն ասա, որին շատ է դուր գալիս։ Ես տեսնում եմ տատիկներ, պապիկներ այնց են վերլուծում քաղաքական իրավիճակը, որ ինձ համար էլ է զարմանալի եւ նորություն, թե ոնց են իրանք այդքան խորը ընկալում իրականությունը եւ մեր գյուղերում շատ խելացի են գյուղացիները։ Այնց վերլուծություն են անում, որ քաղաքում ես չեմ լսել կամ ասենք նույն քաղաքական վերլուծաբանները այդքան չկան, ինչքան կա ժողովրդի տատիկ պապիկների եւ իրանք շատ վստահ են, որ մեկա չենք թողնելու հետ գնա Հայաստանը եւ Նիկոլ Փաշինյանը եթե չընտրվեց, ընտրվելու է ավելի հզոր մի բան քաղաքական ուժ եւ հետո պետքա վերջ տալ այդ դեմքերով դատելուն, պետքա ծրագրերով դատել, պետքա արածով դատել։ Իսկ կա այսօր այդ ծրագրային պայքարը, գաղափարների շուրջ պայքարը։ Հենց դա չկա։ Սա մի հատ ծրագիր կա դեպի Ռուսաստան հապկ էս է իր ծրագիրը։ Պայմանագիրը հստակ առաջարկում է ծրագիր։ Քաղաքացիական ծրագիր կուսակցությունը շատ հստակ տանում է օրինակ խաղաղության ծրագիրը։ Իսկ դա ինչ է նշանակում զարգացում, հարաբերությունների բացում, այսինքն այստեղ կոնկրետ ընթացք կա։ Իսկ այնտեղ, չէ, թող բանա Լավրովը մեր համար որոշի, էս է նրանց ասածը։ Ոչ մի բան չեն ասում, ինչ կլինի։ Ասում են թող Լավրովը որոշի։ Լավրովի որոշածն է տեսանք ինչ էր։ Երկրագծերը ոչնչացրեցին, ինֆրաստրուկտուրաները ոչնչացրեցին, մի լավ բան տեսել ենք Լավրովից։ Լավրովն էր, որ հանձնում էր Արցախը եւ մեզ ստիպում էր, որ հանձնելու։ Այսինքն մի բան ցույց տվեք, որ Լավրովի այդ աշխատակազմը ինչ որ այնա 200 միլիոնը մեր չտվեցին, որ զենք պետքա տային, փողը ոչ փողը տվեցի, քցող են իրանք։ Այսինքն նրանցից ինչ ենք տեսել, որ մի հատ էլ հետ գնանք, որ վայ կարող է այս անգամ մեր հետ լավ լինի, չէ, նա այնպեսին է, ինչպեսին կա եւ Կրեմլի քաղաքականությունը երբեք չի փոխվում։ Հետեւաբար չի լինելու հետընթաց դեպի բան։ Իսկ Քոչարյանը չի ասում ինչ անենք, կամ ասենք այն բանը, մեր ձևով ասում է գանք աշխատատեղեր բացենք։ Եկել եք, արեք, ձեզ ով է բռնել։ Այսինքն պետքա դուք իշխանության գաք, որ բարև։ Բայց մինչ այդ իշխանության եղել են, օրինակ Նարեկ Կարապետյանի հայրը Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ աշխատակազմի ղեկավար էր։ Ես կարծում եմ, որ իրանք պետքա բանտարկեն ուղղակի այդ մարդուն, որովհետև առաջնորդել է Հայաստանի Հանրապետության ոչնչացումը եւ կոռուպցիան։ Իր տղան, որ այդքան լավ ազգում, այդ փողերը որտեղից են իրանց։ Մի խոսքով, ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը շատ ճիշտ որոշում կկայացնի դեպի զարգացում։ Ես չեմ ասում դեպի քաղաքացիական պայմանագիր, ով որ առաջարկում է զարգացում, ով որ առաջարկում է խաղաղություն, ժողովուրդը նրան էլ ձայն կտա։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիս։ Խնդրեմ։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի իտալահայ քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։ Կհանդիպենք։